Լոռու մասպետանի առողջապահության և սոցիալականապահության վարչության պետ աշխատանքային խորհրդակցություն անցկացրեց Վանաձորի բժշկական կենտրոնում։ Խորհրդակցությանը մասնակցում էր նաև ֆինանսական և սոցիալ-տնտեսական զարգացման վարչության պետը։ Քննարկման թեման Վանաձորի բժշկական կենտրոնի ֆինանսական առողջացմանն էր վերաբերում։ Իրավիճակի գնահատականի վերլուծություն տեղի ունեցավ, վերանվեցին որոշակի խնդիրներ, մասպետի հանձնարարականով արդեն բժշկական կենտրոնի տնօրենը որոշակի առողջացման ծրագիր է նախապատրաստում։ Քննարկվող թեմայի մեջ նաև կադրային խնդիրը, այն մասին, թե ինչպիսին է լինելու աշխատակազմը նոր բժշկական շենքում և ինչպիսի մասնագետների կարիք կառաջանա։ Մասնագետների առումով ինչ բժշկական կազմ պիտի մենք ունենանք և ընդհանրապես ինչը մեզ անհրաժեշտ, որպեսզի հաջորդ փուլում, այսինքն հաջորդ տարի բժշկական կենտրոնը պատրաստ լինելու դեպքում արդեն անխափան աշխատանք սկսվի։ Բժշկական և հաշվապահական սպասարկում իրականացնող կազմին տրվեց համապատասխան հանձնարարական։ Բժշկական կենտրոնի տնօրենը ևս հանձնարարական ստացավ։ Վճարովի ծառայությունների բավականին լուրջ անկում գոյություն ունի։ Հանձնարարական տրվեց տնօրենին, որպեսի մշակի կոնկրետ մեխանիզմներ եղած ստվերային ստվերի վերացման հետ կապված, կոնկրետ հանձնարարականներ տրվեց, որպեսի բժշկական կենտրոնը տարվա ընթացքում, այսինքն հաջորդ տարի հունվարի 1-ը, անցնի արդեն առանց կրեդիտորական պարտքերի։ Անահիտ Կապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։